Մենք կարող ենք մեր անկախության ու ինքնիշխանության մակարդակը բարձրացնել, եթե մեր ազգին համախմբելով Արցախը ամբողջությամբ միացնենք Հայաստանին և մեր բանակի մարտավարությունը ակտիվ ու հարձակողական պաշտպանության վերածելով, Ադրբեջանի բանակին ջախջախենք պատերազմի ժամանակ։ Քանի որ միայն ազգի միասնությամբ և հաղթանակով է լինում հայրենիքի անկախության ամրապնդումը և ոչ թե ազգին բաժան-բաժան անելով և կործանարար պարտության տանելով։ Այս ապիկար ու ապազգային կառավարությունը լիովին գործում է տրամաբանությանը ու ողջամտությանը հակառակ, և սա նշան է, որ նրան շատ երկար ժամանակ չի մնացել։ Այնուամենայնիվ, մենք դեռ կարող ենք մեր ինքնիշխանության ու անկախության մակարդակը բարձրացնել, եթե կերտենք ազգային պետություն, պատռենք նոյեմբերի 9-ի հակահայ պայմանագիրը և մեր մարտական ոգին վերականգնելով ու բանակի մարտավարությունը վերափոխելով նորից ուժի գործոն դառնանք, որպեսզի կարողանանք ձեռք բերել իրական դաշնակիցներ, ովքեր մեզ կօգնեն պատրաստվել ոչ թե այսպես ասած խաղաղությանը, այլ պատերազմին, քանի որ խաղաղությանը պատրաստվելը միայն պարտություն է բերում, իսկ պատերազմին պատրաստվելը՝ հաղթանակ։